Ժորժ ջան, ես Արման Ղուկասյանն եմ, Հանուն Սոցիալական Արդարության կուսակցության նախագահն, ու ես պայքարում եմ, որպեսզի ժողովրդի ձայնը բարձր հնչի եւ հնչի այնքան ժամանակ, մինչեւ բոլոր խնդիրները, որոնք մենք հնչեցնում ենք, լուծում ստանան։ Այո, ժողովրդի ձայնը պետքա բարձր հնչի ու ժողովուրդը պետքա պահանջատեր լինի, որպեսզի իշխանությունները կատարեն ժողովրդի կամքը։ Այսօր իշխանությունները եւ ընդդիմությունը զբաղված են ամեն ինչով, բացի ժողովրդի խնդիրները լուծելով։ Անգամ ժողովրդի խնդիրների մասին չեն խոսում քաղաքական բանավեճերի ժամանակ։ Եթե մենք լինենք պահանջատեր, մենք լինենք միասին, մենք տանենք մինչեւ վերջ մեր կամքը, անգամ որևէ կասկած չունենաք, որ այդ բոլոր խնդիրները լուծում են ստանալու։ Ժողովուրդն է այս երկրում իշխանություն, դուք եք իշխանություն, մենք ենք իշխանություն, ու մենք հասնելու ենք մեր նպատակին։ Մենք շատ ենք ու մենք ճիշտ ենք, հիշեք, Ժորժ ջան։ Խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը։ Դուք ինձ հարցնում եք՝ ինչ կարանք մենք անենք, մաքսիմալ ակտիվ լինեք, մաքսիմալ տարածեք այս տեսանյութը, խնդրում եմ։ Գրեք մեկնաբանություններում, որ ձեր ձայնը բարձր հնչի, եւ բաժանորդագրվեք իմ էջին։ Ու անգամ որևէ մի տոկոսով չհուսահատվեք, ամեն ինչ լավ է լինելու։